Նոր ուղղություններ կան Եվրամիություն արտահանումների։ Եվրամիությունը արդեն նոր ուղղություն է։ Դուք գիտեք, որ ամենակարևոր եւ հաճելի լուրը այն էր, որ Եվրամիության հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը ինձ հետ հեռախոսազրույցի ընթացքում, բացի այն, որ իրենք հիմա հրատապ 50 միլիոն եվրոյի աջակցություն կցուցաբերեն, որպեսզի մենք որոշակի սուբսիդավորենք գյուղատնտեսական եւ այլ ապրանքների արտահանման հետ կապված արհեստական պրոբլեմները, եթե հայտնաբերենք պրոբլեմները արհեստական։ Եւ երկրորդը, տիկին նախագահ շատ ամենակարևոր լուրը, որ ինքը փոխանցեց, այն էր, որ Հայաստանի Հանրապետության գյուղ ապրանքները առանց մաքսի, այսինքն ազատ մաքսային ռեժիմով կարտահանվեն Եվրոպական Միություն, այսինքն բոլոր Եվրամիության բոլոր երկրները նոր ուղղություն են դառնում։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։